Փառք Աստծո, որ մեր երիտասարդները խոսում են։ Երբեմն կա ասենց ամոթ չի այդ բառը, վախերը դա ամոթ չի։ Վախերի, ախր միկրոֆոնը, ախր ոնց վերցնեմ, ախր ոնց խոսեմ։ Ես շատ հարց էի տալիս ինձ, ընչեն կին հովիվները, որն է, կին հովիվս որն է արդեն։ Չեմ հասկանում, ես չեմ հասկանում։ Բայց երբեմն տեսնալը, որ եղբայրները հրաժարվում են, մեկ է տեսնում ես մի հատ կին վերակենում, վերցնում է, խոսում, խոսքն էլ ասում է, լավ էլ ասում է, վերջի ժամանակներում մանուկների բերանով կխոսեմ։ Լսեցիք Դավիթը ոնց աղոթեց, ով է լսել Դավիթի աղոթքը, Տիգրանի Դավիթը որ աղոթ, լսեցիք ոնց աղոթեց, մեծերս գիտես չեն կարող աղոթել, ես ձեզ բան եմ ասում, որովհետև ասում է իմ հոգին կթափեմ մանուկների վրա։ Սիրելիներս, այսօրվա խոսքը հետաքրքիր խոսք է, գրեք ձեզ մոտ Սուրբ Հոգու լեզուներ եւ պարգևներ։ Թող բոլոր ովքեր թեմա են տալիս տնային եկեղեցիներում, թող այդ մասին խոսեն։ Ուրեմն ուզում եմ խոսել հենց միանգամից Սուրբ Երրորդության մասին։ Դուք լավ գիտեք, որ Սուրբ Երրորդությունը այդ մեր եկեղեցու անունն է։ Բայց հենց այնպես չի Սուրբ Երրորդություն կոչվում, եկեղեցին Երևակայի ամենաշատը Սուրբ Երրորդություն եկեղեցու անդամներին եւ հովվին կհարցնեն, բայց ինչ է Սուրբ Երրորդությունը։ Այդ ո՞րն է Սուրբ Երրորդությունը։ Ոնց բացատրես Սուրբ Երրորդությունը։ Գիտեք, որ մուսուլմանները մեզ ասում են դուք բազմաստվածություն ունեք։ Ասում են ձեր Աստված մի հատ չի, ձեր Աստված մի քանի հատ է։ Բա ոնց ասես, որ մի հատ է։ Միգուցե ճիշտ են ասում, մենք բազմաստվածություն ունենք։ Հայրը, հետո որդին, հետո Սուրբ Հոգին, հենա եղավ 3-ը, էլի։ Բայց ոնց եղավ մեկը։ Պետք է մարդուն բացատրես, որ Աստվածաշունչը շատ տեղերում նշում է ու ասում է, որ 3-ն են, բայց 1 է։ Մի հատ ցենց փոքրիկ օրինակ բերեմ, ասեմ այսպես, պատկերացրեք, որ մարդը մահացած է, ինչ չկա դրա մեջ, ինչ կարա, ով կարա ասի, հոգին, հա։ Բա որ մահացած չի, առողջ է, մարմինը կա, հոգին կա, բայց տեսել եք, ոչ կարմա նորմալ խոսի, ոչ կարմա նորմալ բացատրի, ոչ կարմա մի բան անի, ինչ որ մի բան ասում է խախտված է։ Այդ ինչն է խախտված, կարաք ասեք, ապրես, միտքը, շունչը, հասկանում եք, հոգին չկա, ենա մարմինը, դատար կա, մարմինը կա, հոգին չկա, մահացած է, բայց եթե այդ 3-ը կան, ուրեմն նորմալ է, դե հիմա ոնց ասենք, էդի հոգի է, մարմինը, թե շունչ է, այդ 3-ը իրար հետ է։ Դուք գիտեք, որ մեր մատը բաժանված է 3 մասի։ Դուք գիտեք, որ մեր ձեռը բաժանված է 3 մասի։ Դուք գիտեք, որ մեր ոտը բաժանված է 3 մասի։ Դուք գիտեք, որ մեր մարմինը բաժանված է 3 մասի։ Ես չգիտեմ ինչի է տենց, ես չգիտեմ ոնց է տենց, բայց տենց է։ Եվ դրան պետք է հավատալ, հասկանալ, որ Աստված էլ երրորդություն է։ Եվ Աստված իր խոսքում ասում է, ես իմ որդուն ուղարկեցի, իր մոտ էր ուղարկեցի։ Իմ ընկեր Սաքոն, որ երեխեքն ասում են, պապ, մենք Ռուսաստան ենք ծնվել, մենք ռուս ենք, ասում է, չէ, դուք հայ եք, ես ես Հայաստանից հետս բերել եմ։ Հիմա գիտես, իրա միջից դուրս եկավ, իրանից ծնվեց իրա որդին, իրա մեջ էր, իրա հետ էր, Սուրբ Հոգին էր։ Ես քեզ էլ եմ Հայաստանից բերեի, այդ աղջիկը, դες մի դայի։ Այնպես որ եկեք մի քիչ կարդանք այդ մասին։ Սուրբ Երրորդություն, այս վարդապետությունն է, որը
ուղղակիորեն տերմիններով չկա Աստվածաշնչում, բայց հիմնված է միասին վերցված բազմաթիվ տեղերով հիմնված է։ Բազմաթիվ տեղեր դու կտեսնես Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու մասին եւ Աստծո երրորդության անձի մասին, Հոր, Որդու, Սուրբ Հոգու։ Գոյություն ունի այսպիսի մի հատ գրվածքներ, շատ տեղեր, որ հաստատում է Աստծո եռամիացությունը։ Մատթեոս 28:19-ում ասում է. Ուրեմն գնացես աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, մկրտելով նրանց հանուն շարունակեք եւ Սուրբ Հոգու անունով եւ այսպես դուք կտեսնեք տասնյակ տեղեր, բայց պետքա ձեզ կարդամ, որ հանկարծ մեկը ձեզ չշեղի ու չասի, այնա հավատում ես Աստծուն, հերիքա, հավատում ես Հիսուսին, հերիքա, ոչ, տես չի։ Ուզում եք իմանաք ամենամեծ բանալին որն է, ամենամեծ բանալին հենց այդ է։ Եթե մարդուն հարցնում ես, դու հավատում ես Սուրբ երրորդության, եթե հանկարծ ասեց, չէ, դու պետք է հասկանաս, այս մարդը մոլորված, շեղված մարդ է։ Իր հետ գործ չպետք է ունենաս։ Եհովայի վկաները, այսպես կոչված, կեղծ վկաները, սուտ վկաները, իրանք չեն հավատում Հիսուս Քրիստոսին որպես Աստծո որդի։ Չեն ընդունում։ Մուսուլմանները չեն ընդունում որպես Աստծո որդի։ Հրեաները, հուդայիստները չեն ընդունում որպես Աստծո որդի։ Սուրբ Հոգուն շատ մեր եկեղեցիներ հենց մեր առաքելականը չի ընդունում։ Ընդունում է այսպես, որ այո, Սուրբ Հոգի, բայց դրա լեզուները, պարգևները տեսնում ես չկա, բացակայում է։ Իհարկե ասում է Սուրբ Հոգու մասին, հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, բայց Սուրբ Հոգու խորհուրդը տեսնում ես չկա։ Բապտիստները չեն ընդունում Սուրբ Հոգու լեզուները, բայց տեսնում ենք, որ շատ տեղերում Աստված հենց իր լեզուների մասին շատ խոսում է։ Երկրորդ Կորինթացիս 13:13-ը մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր սերը եւ Սուրբ Հոգու ընկերակցությունը ձեզ հետ լինի, ձեզ բոլորի հետ լինի։ Տես Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու։ Մենք վերջում որ աղոթք ենք անում, ռուսերեն ենք ասում. «И любовь Бога Отца и общение Святого Духа со всеми нами. Ամեն»։ Ուրեմն ամեն անգամ մենք շեշտում ենք, որ Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին մեզ հետ լինեն։ Հիմա հարց տամ, ասեք խնդրեմ, Հայրը այստեղ է հիմա։ Իսկ Որդին այստեղ է հիմա։ Ահարոն, դու ինչ ես կարծում։ Որտեղ երկուսը եւ երեքը կհավաքվեն, այնտեղ ես եմ։ Բայց կարաք ասեք, ում միջոցով է այստեղ ապրես։ Սուրբ Հոգու միջոցով Հայրը այստեղ է։ Եվ Հայրն է երկնքում, եւ Որդին է երկնքում Հոր աջ կողմին նստած, բայց Սուրբ Հոգին այստեղ է։ Եվ եթե մենք շփվում ենք Սուրբ Հոգու հետ, մենք շփվում ենք Հոր հետ։ Այնպես որ դու իմացի, հենց որ Սուրբ Հոգին այցելում է քեզ այցելում են երեքն էլ։ Սուրբ Հոգու ներկայությունը թող լինի քո մեջ։ Ուզում եմ հաստատվես այսօր Առաջի Պետրոս 1:2։ Նրանք, որոնք ընտրել են Աստծո Հոր նախագիտությամբ, Սուրբ Հոգու կողմից զտվելու, հնազանդվելու եւ Հիսուս Քրիստոսի արյունով սրսկվելու համար, փրկության գործում եք եղել ձեր անձերի համագործակցությամբ։ Տեսեք ինչ ասում, նրանք ովքեր ընտրել են Աստծուն Սուրբ Հոգու միջոցով եւ Հիսուս Քրիստոսի արյունով էլ մաքրվել են։ Մենք ընտրել ենք Աստծուն, Աստված ընտրել է քեզ, Աստված ընտրել է մեզ իր Սուրբ Հոգու միջոցով քեզ ասել է, այ էս իմ զավակն է, ես իրան սիրում եմ, ես իրան ընտրում եմ, որտեղ իր մեջ հավատ կա իմ հանդեպ։ Եվ Հիսուսն էլ իր արյունը տվել է քեզ համար։ Տեսեք, երեքը նորից իրար հետ։ Եվ մի տեղ էլ կարդանք Հովհաննես 1:14-ը, 1-ից մինչև 14։ Սկզբում էր բանը, եւ բանը Աստծո մոտ էր, եւ բանը ինչ էր։ Եվ ինչ էր այդ բանը։ Հայերը սիրում են, ինչ ես, մի բան անում եմ, էլի։ Ու չեն հասկանում, այդ բանը այդ ինչ էր։
Այդ բանը Աստված էր։ Այդ բանը խոսքն էր։ Այդ բանը Հիսուսն էր։ Եվ ասում է, եւ ես ճարտարապետ էի։ Իմ հոր մոտ նստած եւ գծում էի երկրագնդի ամեն ինչը, այն ինչ որ դու տեսնում ես ու հիանում ես։ Եվ բանը Աստված էր։ Եվ բանը մարդ դարձավ։ Այսինքն Աստված դարձավ մարդ Հիսուս Քրիստոսի միջոցով, մտավ այս մարմնի մեջ, մեղավոր մարմնի մեջ, դարձավ 100%-ով մարդ, 100%-ով Աստված։ Որ մեկ-մեկ ասվեն, դե ինքը Աստված էր հրաշք արեց, ոչ։ Ինքը մարդ էր, ու ասեց այն ինչ որ ես արեցի, նույն ձևով էլ դու կարող ես անել, սիրելիս։ Մենք ապրում ենք այն ժամանակներում, որ այսօր կոչվում է Պենտեկոստե, այսօր մի հրաշալի տոնը Սուրբ Երրորդության տոնն է։ Կարելի ասել մեր եկեղեցին անվանել ենք հենց Պենտեկոստեի անվան, Սուրբ Երրորդության անվան, որ տրվեց մեզ Սուրբ Հոգին։ Երբ որ Հիսուսը համբարձվեց երկինք եւ 10 օր հետո 50-րդ օրը նրա հարությունից 50-րդ օրը եկավ մեզ մոտ Սուրբ Հոգին։ Նա թողեց մեզ մի մխիթարիչ, որը մեզ կմխիթարի, մինչև հասնենք նրան, մինչև մենք ունենանք փրկություն։ Մի պահերեք մտածեցի այս մասին, ասի պատկերացնում ես Արամ ջան, մենք հələ տխրում ենք, ընկնում ենք, վեր ենք կենում, սխալվում ենք, ուղղվում ենք, Վիտյա ջան, ու մենք ունենք մխիթարություն։ Լավ բավոր մեռնենք, ունենք մխիթարություն, լավ բավոր մի բան լինի, ոչինչ, ունենք մխիթարություն, մենք ունենք փրկություն, բա աշխարհի ժողովուրդը ինչ անեն։ Դու պատկերացնում ես մի րոպե պատկերացրու, այդ մարդը մխիթարություն չունի, հարցն ես, ասես դու փրկված չի, այ մոր, ես ինչ իմանամ։ Ասես լավ հիմա մեռնես, ինչ կլինի քո հետ, փրկված ես, չգիտի մարդը չգիտի, խեղճ, ես մի պահ մտածում, ասես դրանից խեղճ մարդ չկա այս աշխարհի վրա։ Մարդ, որ չգիտի իր հետ ինչ անել։ Կողոսացիս, լավ, Հովհաննես 10:30-ը, ես և հայրը մեկ ենք, հայրն ու որդին մեկական միասնության մեջ են, հայրը ու որդին մեկ են։ Երբ որ քո մոտ էլ կլինի, որ դու էլ Աստված էլ մեկ կլնեք, այդ ժամանակ Սուրբ Հոգին կսկսի գործել։ Ինքը քո մտքերը գիտի, ինքը քո բոլոր խնդիրները գիտի։ Ասма դերժե դու չես հասցնի խնդրես ինձի։ Չես հասցնի բերանդ բացես, ասես այս բանը գիտես, չէ՞, աղոթքով եկեք ինձ համար Հովիվ ջան, Ահարոն ջան, եկեք ինձ համար աղոթ, չէ։ Չես հասցնի։ Ինքը գիտի քո կարիքը, ինքը գիտի քո խնդրումը։ Որտեւ դուք մեկ եք, ինքը քեզ սիրում է, գիտի, նեղության մեջ ես, գիտի, ընկել ես այդ նեղության մեջ, ուտեղից կհանի, այդ խնդրեմդ կլուծի, ինչի որտեւ մեկ եք, մի հոգի ունեք, եթե ունեք այդ հոգին։ Եվ Հովհաննես 3:16, Կողոսացիս 2:9, քանի որ նրանում Քրիստոսում բնակվում է Աստվածության ամբողջ լիությունը մարմնավոր կերպարանքով։ Տեսեք, Քրիստոսում ապրում է Աստվածության ամբողջ լիությունը մարմնավոր կերպարանքով, մարմնով։ Գործք առաքելոց, եկեք գնանք Գործք առաքելոց, տեսնենք Գործքում ինչ է ասում, շատ է խոսում Սուրբ Հոգու մասին Գործք առաքելոցում։ Գործք առաքելոցում ասում է 5:3-4-ը։ Պետրոսը ասեց. Անանիա, ինչու սատանան լցրեց քո սիրտը, որ Սուրբ Հոգուն սուտ խոսես։ Չէ որ դու մարդկանց չես ստել, այլ Աստծուն։ Սուրբ Հոգուն ստելը հավասարազոր է Աստծուն ստելու հետ։ Հիշում եք, չէ՞ այդ պատմությունը ինչ էր եղել։ Ծախել էր մի փոքր հող ուներ, վերջը։ Հող էր ծախել ու բերել էր, ուզում էր խաբեր առաքյալներին, բերել էր ասում էր, օրինակ վերցրեք Ահարոն ջան, Արամ ջան, Սևակ եղբայր, ես մի քիչ զոհ եմ ուզում անեմ, այսքան ծախել եմ այս հողս, այսքան բերել եմ։ Եվ այստեղ Պետրոսը Սուրբ Հոգով իմացավ, որ խաբում է։ Որտեղից իմացավ, որտեղ այդ Սուրբ Հոգին Պետրոսի մեջ էր։
Եվ ասեց, լսի, դու ինձ չես խաբում, դու մարդուն չես խաբում, դու Աստծո հոգին ես խաբում։ Այդ հավասար էր, որ դու Աստծուն ես խաբում։ Ու ինչ եղավ։ Չգիտեք ինչ եղավ։ Ընկավ մեռավ։ Ուրեմն տեսեք, Սուրբ Հոգուն դեմ դուրս գալը, Սուրբ Հոգուն խաբելը, Սուրբ Հոգու դեմ խոսելը շատ վտանգավոր է։ Հիշում եք, մի տեղ եկավ ասեց, «Էս են հոգինով չի, որ հանում է, էս չարի հոգով է»։ Հիշում եք Հիսուսի որ եկան ասեցին, «Էսի չարի հոգով է բժշկում»։ Մեկը կարող ասի, «Էսի չարի հոգով են էս շենքը սարքում»։ Մեկը գասի, «Այդ գործը որ անում ես, էս չարի հոգով ես անում»։ Սուրբ Հոգով։ Եվ Հիսուսը շուռ եկավ ասեց, որ հայհոյեք հորը կներվի, հայհոյեք որդուն կներվի, բայց Սուրբ Հոգուն չի ներվի։ Շատ զգուշ եղեք ձեր խոսքերի մեջ, որ չլինի հանկարծ մի գործը վերագրես մարդուն, ասես մարդը արեց, Արամն արեց, Տիգրանն արեց, ես իմ ինչ արեց, ոչ էլ վերցնես քեզ։ Դուք հիշում եք, եղավ մի պահ իմ կյանքում, որ ես ուզում էի սկսեմ այս եկեղեցու շինարարությունը ու շատ դժվար էր, ես տեսնում էի, որ չեն կարող մարդիկ հավատան։ Ես էի տեսնում, ես ինքս էլ այդքան, որ ասես ես իմ ինչ մի ուժեղ, բայց հավատում էի, տեսնում էի, որ սա լինում է, սա ստացվելու է, սա արվելու է։ Ու Տերն ասեց, մինչև սերմը չմեռնի, ես ձեզ պատմել եմ այդ պատմությունը, որ այդ փոսը փորեցի, աս երևի պետք է մեռնեմ էլի, վերջ փոս փորեցի, ստեղ չես լսել, չէ՞։ Պատմեմ, քո համար պատմեմ։ Այստեղ կանգնեցի, հողեր էլի, հողեր, այսքան հողեր, միտիկա հողեր։ Տերն ասեց, այստեղ պետք է սարքես աղոթքի տունը, հա։ Ասում, ախ, ո՞նց սարքեմ, ոչ ինձ հատից բացի ոչ մեկը չի տեսնում, ոչ մի կոպեկ փող չունեմ։ $500 Ահարոնի մոտ է, իրա փողը չի, սաղից փողն էր։ Իրա մոտ է վերջը։ Այդքանով ինչ եկա միլիոնանոց շենք սարքել, ո՞նց հնարավոր է։ Ու Աստված Սուրբ Հոգու միջոցով, տեսեք ո՞նց է խոսում, Սուրբ Հոգու միջոցով Տերը խոսում է ամեն մարդու հետ։ Եթե այդ մարդը բաց է, լսում է, եթե չէ, աշկեր ականջները փակում է, որ չլսի։ Ասեց, մինչև սերմը չմեռնի, պտուղ չի տա, այդ իրա գրքում գրված է, սերմը պիտի մեռնի, որ պտուղ տա։ Այն մարդաց հիմա մեռնեմ։ Ախ ուզում եմ շենք սարքենք, ո՞նց մեռնեմ։ Ես հասկացա, որ ես պիտի իմ անձը պիտի մեռնի, հրաժարվի, որ ես չեմ սարքողը, դու չես հասկանում, որ դու չես արողը, այդ ես եմ քեզ ասել, դրա հետևում ես եմ կանգնած, դու մի կոտորի քեզ։ Բայց փոսը փորեցի, տաջիկների բերեցի, ես փոսը փորեցին, ասել եմ մի մետրը, 2-ի վրա, 2 մետր խորությամբ, հետո ֆունդամենտը կփորեք էլի, ասա սրա փողն էլ եմ տալիս, հա, եկան փորեցին, հիմա գնացել եմ սրանց ուտելիք բերեմ, եկել եմ, տեսնամ, այս 3-4 օր նստել են այդ փոսի մոտը, վիճում են, իրար հետ վիճում են, հա, այդպես մոտացամ, ասեմ, ինչ ա եղել, ասма, էլ մի անգամից չասեմ, ինչի համար, հա, մի անգամից, ում համար է, ես ինչ ես փորում մի հատ ստեղ էլի, այ մարդ ասի, մի վախեցեք, ձեր համար չէ, իմ համար, յանի թե սրած մխիթարում եմ, իմ համար է, վերջը, փախան գտացին, չփորին, վերջը, մի շաբաթ եկա այդ փոցի մեջ, իջա ամեն օր իշտում էի ստեղ աղոթում էի ու ասում էի Տեր ջան, բացատրի, ես չեմ կարում, իմ հավատքն էլ չի հերիքում, ինչ պիտի անեմ, ոնց պիտի անեմ, ոնց պիտի ելնի, ասեց ես կբերեմ, ես կսարքեմ ու դու կողքից կնայես ու կտեսնես ու բոլորը ովքեր քո կողքին կլնեն, իրանք կնայեն ու կտեսնան իմ փառքը։ Բայց դու որ պատմես այդ մասին, հանգարց չմեծամտանաս, չասես ապրես, չասես ես արեցի։ Դու իջել եք ներքև, են փոսը տեսել ես, ես անգամ կնայես, ես,
Այդ փոսը ես պահել եմ, որ այստեղ կայնեմ ու հիշեմ, որ Տերը ասեց, ես կանեմ, դու չես անի, ես կսարքեմ։ Ու ես իրավունք չունեմ, գողանամ, վերցնեմ իմ վրա Տիրոջ արածը։ Ու ոչ մեկ իրավունք չունի։ Նույնիսկ քո ձեռքը, որ աշխատի, հաջողություն ունենաս, քեզ գովեն, քեզ ասեն, դու պետք է հավատաս ու հասկանաս ու ասես, Տերը տվեց ուժ, կարողություն ու Տերն էլ արեց, փառքը Տիրոջը տաս, ամեն։ Առաջի Կորինթացիս 12:4-6 տարբեր են շնորհքները, բայց նույնն է հոգին, տարբեր են ծառայությունները, բայց նույնն է Տերը, տարբեր են գործողությունները, բայց նույնն է Աստված, որ ամեն ինչ կատարում է բոլորի մեջ, երրորդության 3 անձերի դերը եկեղեցու կյանքում։ Տարբեր են մարդիկ, տարբեր են գործողությունները, բայց նույնն է Տերը, նույն գործն են անում։ Արաման տեղականգնում Տիգրանի հետ, Ահարոնը ստեղ է խոսում իր խոսքը, փառաբանությունն իրանն անում, բայց մենք սաղս անում ենք մի Տիրոջ համար։ Ու ստեղ փառավորվում է Տերը, ու որ առաջի անգամ գալիս է մեր մեջ ասում է, «Էս ինչ լավ էր»։ Չի տեսնում մենակ Արամին, չի տեսնում մենակ Ահարոնին կամ ինձ, տեսնում է Տիրոջը։ Այս խոսքի մեջ է լսում է Տիրոջ խոսքը, այնպես որ մի անգամ եւս հասկացիր, որ Աստված մեկ է, ու ոչ մեկը քո հավատքը հանկարծ չշեղի չասի, Հիսուսը ուրիշ է, Աստված ուրիշ է, Սուրբ Հոգին պետք չի, զգուշ եղի, Սուրբ Հոգուն ավել բան չասես։ Ես կխնդրեմ Լիանքուրը, որտեղ է, որ բերեր մի բան, ու ես կուզեմ, որ դուք տեսնեք այդ բանը, ուզում եմ տեսնեք, միացրու հլը։ Հայրը մեզ ընտրել է Քրիստոսով, 3:6 Եփեսացիներից, Որդին մեզ փրկել է իր արյունով, Եփեսացիներից 7:12, Սուրբ Հոգին կնքել է մեզ որպես երաշխիք, իր կնիքը դրել է քո վրա, իմ վրա, ասել է, «Էս իմ մարդն է, սրան չես կպնելու Սատանա»։ Այս 3-ը, տեսեք, որ դասերը տնային եկեղեցում խոսեք Արամ եղբայր, Ահարոն եղբայր, Եփեսացիներից 3:14-ը, 3-ից մինչև 14-ը, այս 3-ը կգտնեք, Հայրը մեզ ընտրել է Քրիստոսով, 3-6-ը, 6-րդ համարը, Որդին մեզ փրկել է իր արյունով, 7:12-ը, եւ Սուրբ Հոգին կնքել է մեզ որպես երաշխիք, 13:14-ը, 13:14-ը, կարևոր, այս տեղերը շատ կարևոր են, բացահայտում ենք ու նշում ենք այս 3 բաները, Մատթեոսի 28:19-ում ասում է, մյուս հավատացածների վարտապետության բացահայտվում է ու սենց ասում, Հայրը Որդին Սուրբ Հոգին վերագրված է Աստվածային խոսքի մեջ, ասում է, որ գնաք ավետարանեք հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու անունով, դրանց փոխգործակցությունը միատեղ է, ամբողջ Աստվածաշնչում որ կարդաս, կտեսնաս, որ նրանց փոխգործակցությունը միատեղ է։ Ես ասել եմ, որ այս բանը միացնեն, այս չայնիկը, հեսա դուք կտեսնաք, մի որոշ ժամանակ հետո կերա այդ ջուրը։ Ես խնդրել էի, որ սառեցնեմ, բայց ոնց որ թե չեն կարողացել։ Բայց կպատկերացնեք, ոչինչ։ Սառույցը բոլորն են պատկերացնում։ Հիմա ասենք դա ինչ է, երկաթ է, երկաթ է, ինչ է, ջուր, այդ գոլորշին, որ հեսա կտեսնակ, ասեք ինչ է, ծուխ է, չհասկացող մարդ կարող ասի ծուխ է, պահի թող գոլորշի ելնի մի հատ, ուզեմ որ տեսնենք, դա էլ է ջուր, դա էլ է ջուր, այս ջուրն էլ որ ստեղ դրած է, այս էլ է ջուր, այս երեքը մեկ են դառնում, այս էլ, այդ գոլորշին էլ, այս սառույցն էլ։ Ես կուզեի, որ դուք տեսնաք ու հասկանաք, այս երեքը մեկ են։ Ամեն։
այդքան ուշադիր մի նայեք, լավ, ջուր եմ խմում։ Էս էլ հիշեք, թող ձեր մտքի մեջ մնա, որ ձեզ հարցնեն, դուք հնարավորություն ունենաք մարդկանց հետ խոսելու, բացատրեք։ Ոնց է, որ այդ երեքը մեկ են, դե բաժանեք տեսնանք ոնց, բաժանենք տեսեք, այդ գոլորշի է, այդ սառույց է, էս էլ սովորական ջուր է, և բաժանված են, և մեկ են, որ մեկն էլ հավաքես այդ երեքը դրա մեջ կա, Այնպես որ թող ոչ մեկը քեզ չմոլորեցնի ու չխաբի, ես սա ասում եմ, որ դու ավելի կոնկրետանաս քո հավատքի մեջ։ Մատթեոս 16:17-19 Նրանց էլ, որ հավատացին, այս նշանները կհետևեն։ Նրանց էլ, որ հավատացին։ Հիմա, եթե դու հավատում ես, գրված է, նրանք էլ, ովքեր հավատացին, այսպիսի նշաններ կլինեն քո հետ, հենց քեզ հետ։ Դե տեսնանք ինչ կլինեն։ Ուրեմն դևեր կհանեն, նոր լեզուներ կխոսեն, օձեր կվերցնեն իրաց ձեռքը և եթե նույնիսկ թույն խմեն, նրանց վնաս չի տա, հիվանդների վրա ձեռքը դնեն և նրանք կառողջանան։ Արտերը նրանց հետ խոսելուց հետո երկինք համբարձվեցավ, Աստծո աջ կողմը նստեց։ Այնպես որ Հիսուսն ասում է, եթե դու ձեռդ դնես աղոթես, հիվանդները կբժշկվեն։ Եթե նույնիսկ քեզ թույն տան խմես, քեզ վրա չի ազդի, եթե նույնիսկ օձ բռնես, կծիկ ես, էլի քեզ բան չի լինի, հասկանում ես, ահա ինչ կլինի, նոր լեզուներ կխոսեն, այս էլ է շատ կարևոր, և Գործք Առաքելոցի 2:3-5 և երևացան նրանց բաժանված լեզուներ ինչպես կրակից և նստեցին նրանց ամեն մեկի վրա և ամենքը Սուրբ Հոգով լցվեցան և սկսեցին ուրիշ լեզուներ խոսել, ինչպես որ հոգին նրանց խոսել էր տալիս, Երուսաղեմում բնակված էին հրեաներ, աստվածավախ մարդիկ, երկնքի տակ եղած շատ ազգերից։ Սուրբ հոգին եկավ և սկսեց խոսել տարբեր ազգերի լեզուներով։ Ես հիշում եմ, որ ես 8-րդ դասարան էի, առաջի անգամ լսեցի, որ մորաքրոջս տղան լեզում խոսում է օտար լեզուներով։ Ես ինչ լեզվով ես խոսում, այ բարդ։ Աղոթում է, այդպես օտար լեզուներով։ Ասաց, էդի ես մկրտվել եմ Սուրբ Հոգով ու տես լեզուներ եմ խոսում։ Այ մարդ ասի, հլը հետարքի, ես գերմաներեն ձերքուս եմ ստանում, հլը չի լի ես էլ խոսամ, եթամ գերմաներից քնություն տամ։ Վերջը։ Այդտենց էի մտածում, այդ չէի հասկանում, որ այս հրեշտակային լեզու է, այս իրա խոսքը քարոզելու լեզու է, այսինքն որ խոսեի, որ մկրտվեի, պետք է գնայի գերմաներեն դասատուից քարոզեի, որ ինքը ապաշխարեր, ոչ թե քնություն տայի։ Վերջը, ուզում եմ ասեմ, Տերը ունի իր լեզուները, որ ուղարկեց մարդկանց և մարդիկ սկսեցին լեզուներ խոսել, երկու տեսակի լեզու գոյություն ունի, մեկը, որ խոսում է օտար լեզվով, այսինքն ֆրանսերեն, գերմաներեն կամ ուրիշ ազգի լեզվով, երկրորդ լեզուն դա Սուրբ Հոգու լեզուներն է։ Սուրբ Հոգու լեզուն խոսում է հրեշտակային լեզվով։ Եվ Հիսուսը ասեց. Վերջի ժամանակներում նոր լեզուներ կխոսեն։ Ձեր մանուկները կմարգարեանան, երիտասարդները կքարոզեն եւ լեզուներ կխոսեն։ Սա նշան է, որ դու Սուրբ Հոգով մկրտված ես։ Շատերը դա չեն ընդունում, ասեմ ձեզ։ Շատ եկեղեցիներ այս մասին չեն խոսում, լռում են եւ չեն ընդունում, բայց մենք ընդունում ենք։ Ոչ միայն ասում ենք Սուրբ Երրորդություն, այլ նաեւ ընդունում ենք եւ մկրտվում ենք, ցանկանում ենք, ուզում ենք եւ Տերն էլ տալիս է ու աղոթում ենք։ Ասեմ քեզ, սա նաեւ հավատքի հարց է։ Եթե մարդ չհավատա, չի էլ մկրտվի, չի էլ ընդունի։ Սա կոնկրետ հավատքի հարց է, որտեղ մարդ կարողանում է միշտ կասկածել։ Եվ մի տեղ էլ խոսքը ասում է, եթե մի բանի համար աղոթես ու կասկածես, մի էլ սպասի, որ կստանաս։ Որ աղոթեցիր, մի կասկածի։ Լսել եք, չէ, որ ասում է, եթե դաժե սարին ասես գնա անգի ծովը, պետք է գնա անգնի։ Չեք լսել պատմություն։ Երեխեն, որ մանկականում, ոնց որ հիմա տարել եմ մեր երեխեքին, մանկականում այդ մասին ասեն, ու երեխեքից մեկը ասում է, «Всё,
ես որոշել եմ աղոթում եմ մեր դեպի Սարի համար, որ Սարը գնա անգնի, դա եղել է Չինաստանում այդ դեպքը, հա, որ գնա անգնի ծովը, հա, ու ես դասատուն հիմա եկել է հովվին, ասում է, այ հովիվ ջան, այս խոսքը այս երեխեն լսել է, հիմա սկսել է աղոթել, որ մեր դեմի Սարը թող գնա անգնի ծովը, ինչ անենք, ինչ ասենք, ինչ ասենք, գրված է էլի, մենք ոնց ասենք, չէ, չի լինի, իրանք էլ չեն հավատում, էլի, հասկանում ես, հովիվն էլ չի հավատում, այս դաստիարակն էլ չի հավատում, ու այս երեխեն սկսում են հետևել, ամեն օր աղոթում, ամեն օր տենց մի ամիս, երկու ամիս, աղոթում է, որ Սարը գնա անգնի ծովը, անցնում է երկու ամիս, այս հովիվը հա հարցնում, ասում, այ բալա ջան, դու հələ աղոթում ես, ասում, հա, աղոթում եմ, ամեն օր աղոթում եմ այդ Սարի համար, հա, վերջը, անցնում է մի քանի ամիս, իրանք էլ են մոռանում, մի օր այս երեխեն գալիս է, ասում, բա գիտեք, ասում, մեր Սարը արդեն կամաց գնում է, որ ընկնի ծով, ասում, ոնց կամաց։ Չեք լսել այդ պատմություն, ծիծաղում։ Հենա, լսողը լսել է։ Մեկ էլ իսկապես թերթերում տեսնում է, որ պետությունը որոշել է այդ տեղը կառուցի մեծ խաղահրապարակ, բուլդոզերները դրած, այս Սարը բրդում է, տանում է, լցնում է ծովը։ Մի քանի ամիս հետո այդ տեղը սարքում են հրաշալի խաղահրապարակ, մարդու հավատքը, մեծի հավատքը կասկածելիով է ավելի շատ ելնում, քան անմեղ երեխու հավատքը, հիշեք, երեխեքը կարող է ավելի ուժեղ հավատքով լինեն, քան մեծերը։ Տեսել եք երեխուն, որ կանգնացնում ես, ասում ես, հələ թռի, ոնց է թռնում հոր գիրկը, տեսել եք, թե չեք տեսել, բայց տեսել եք, մեծ տղային կայնացնի, պապան ասի, հլբի ան թռի, դահր այդ մեծը կկասկածի, թռնի, չթռնի, խեշ մարդուն, ոչ թե կբրդի թե չի, այլ կթռնի կջարդի այն արդեն մարդուն։ Մի հատ տենց էլ պատմություն կա, ասում մեկը աղոթում այդ, ասում թող ես դեմի Սարը գնա անգնի, ծովը հա, ու լուսամուտը բացում է, բացում է տեսնում Սարը ընդեր կայնած, ասում տենց էլ գիտե էլ, էդ էլ կասկածողների աղոթքն է։ Առաջի Կորինթացիս 12:4 Եվ պարգևները զանազան են, բայց հոգին նույնն է, և պաշտոնները զանազան են, բայց Տերը նույնն է, ներգործությունը զանազան է, բայց Աստված նույնն է, ամենը ամենքի մեջ ներգործում է, բայց ամեն մեկին տրված է հոգու հայտնություն օգուտի համար, որովհետև մեկին հոգուց տրված է իմաստնության խոսք իր եկեղեցու օգուտի համար, իմաստնության խոսք իր անձնական կյանքի օգուտի համար, իմաստնության խոսքը մեկ-մեկ պետք քո գործի տեղը, որ դու իմաստուն ելնես, ոնց ես մարդու հետ լեզու գտնես, հոգու պարգևը, բա այդ մասին որտեղ իմանաս, որ եկեղեցում չիմանաս, որտեղ գաս լսես, որ եկեղեցում չլսես, որ Սուրբ Հոգին քեզ համար պարգև ունի, Սուրբ Հոգին քեզ համար պահված պարգևներ ունի, իմաստնության խոսք պետք է իմաստուն ելնես, այս մարդու հետ լեզու գտնես։ Այդ ով պետք է տա, Աստված պետք է տա, ով պետք է տա, Սուրբ Հոգին պետք է տա, ասում է, ես այս պարգևները տվել եմ, բայց իմ ժողովուրդը ոչ կարդում է, ոչ էլ իմանում է, որ այս պարգևները ունի ու պետք է խնդրի, որ ստանա։ Եվ ուրիշին գիտության խոսք, եւ ուրիշին նույն հոգու չափով, մյուսին հավատն էլ է պարգև, հոգու պարգևներից մեկն է։ Մեկ ուրիշին զորություն ներգործությունների, մեկ ուրիշին մարգարեություն, մեկ ուրիշին հոգիների ընտրություն, մի ուրիշ տեղ գրած է հոգիների զանազանություն, հոգիների զանազանության պարգև, մեկ ուրիշներին էլ լեզուներ խոսալու պարգև, բայց մեկ ուրիշին էլ լեզուներ թարգմանության պարգև, բայց այս ամենը հենց մի նույն հոգուց է գալիս ներգործելու համար, բոլոր ամբողջ եկեղեցու համար, ինչպես եւ մարմինը մեկ է, բայց անդամները շատ են,
Եվ մեկ մարմինը բոլոր անդամներով շատ են, այդպես էլ հոգին մեկ է։ Եվ տարբեր պարգևներով լեցուն է։ Այդ նույն հոգին, որ քեզ զորացնի, ամրացնի, ու դու կարողանաս իմաստության, գիտության, հրաշագործության, հավատքի պարգև ունենաս եւ այդ պարգևները քո կյանքում իրագործես։ Առաջ Կորինթացիս 13:1 Ստեղ ասում է, եթե մարդկանց հրեշտակների լեզվով խոսեմ, հրեշտակների լեզուն այդ օտար լեզուն է։ Օտար լեզվով խոսեմ, բայց սեր չունեմ, ես եղա ձայն հանող պղինձ կամ հնչեցող ծնծղա, սուտ մի բան։ Ինչքան էլ լեզուներ խոսես, ինչքան էլ պարգևներ ունենաս, ինչքան էլ շատ շնորհք ունենաս, բայց Աստծո սերը չունենաս, Աստծո սիրով չսիրես քո աղբորը, Աստծո սիրով չսիրես քո Ահարոն աղբորը, մյուսին, Մարիամին, Տիգրանին, չսիրես։ Մեջդ ինչ որ մի ворդ մտածելնի։ Քչփորի, ուտի, հովիվին չսիրես, այս մեկին չսիրես։ Ասма ինչ պարգև էլ ունենաս, լեզուներ էլ խոսես, չխոսես, սա փուչ ու սուտ է։ Գիտություն ունենաս, լավ դասեր տաս, լավ թեմաներ տաս, լավ քարոզներ տաս, լավ եսիմ ինչեր, հրաշքներ անես, գնաս մեկի տենց ձեռը տնես, աղոթես, սենց մեռած տեղից հելին նստի, բայց սեր չունենաս, սեր չուն, ցավդ չգա, որ մարդը մեռնում է, կորում է, գնաց աշխարհ, գնաց աշխարհից չի գալիս, մարդկանց վրա չցաված, քո մոտիկներն են, քո ընկերներն են, քո ընկերուհիներն են, բայց սիրտը չի ցավում, որ ինքը դժոխք է գնում։ Սեր չունես ուրեմն, всё։ Ինչ ունես, չունես, սիրուն չես, լավ ես, վատն ես, ոչ մի բան, զրոյա։ Առաջի Կորինթացիս 14:2-6, որովհետև լեզուներ խոսողը մարդկանց հետ չի խոսում, այլ Աստծո հետ։ Այս էլ օտար լեզուներ խոսողների մասին է, ովքեր չեն խոսում։ Պետքա փափագեն, որ խոսա, պետքա փնտրեն, որ Վիտյան 7 տարի չի խոսացել։ 7 տարի եկել է եկեղեցի, ասում սա մկրտվում է, ես չէի մկրտվում։ Բայց փափագել է մարդը, մի օր էլ այդ լեզուների պարգևը եկա, որովհետև լեզուներ խոսողը մարդու հետ չի խոսում։ Եթե ես օտար լեզվով խոսամ արամը, ինչ կհասկանա, ոչ մի բան չի հասկանում։ Բայց երբ որ ես օտար լեզվով խոսում եմ, իմ անձնական սենյակում, իմ աղոթքն եմ անում, Տերն է ինձ լսում, իմ անձնական հոգու շինության, դրա համար եմ ասում, եթե չգիտեք, ասեմ իմացեք, լեզու խոսացող, այսօր այսենց պարգև ունեցող, լեզու խոսացող եկեղեցիների թիվը հասնում է մարդկանց թիվը, անդամների թիվը 800 միլիոնի, համարյա 1 միլիարդ մարդ խոսում է լեզվով։ Կան եկեղեցիներ, որ չեն խոսում լեզվով, չեն ընդունում այս պարգևը, չեն գործածում այս պարգևը։ Եվ ես ձեզ ասեմ, ամենամեծ աճող հզոր եկեղեցին լեզուներ խոսացող եկեղեցիներն են, հիշեք։ Մնացածը կրոնավոր եկեղեցիներ են, փակված են իրանց մեջ, հա կարող է էլի աճեն ծննդաբերությամբ, ինչ որ մեկը ապաշխարի գա, բայց լեզու խոսացող եկեղեցիները հզոր մարդիկ են, հիշեք։ Քո նեղության, քո դժվարության օրը, քո նեղ պահին, որ դաժե քո բառերը վերջանում է խոսես, քո բառերը վերջանում է աղոթես, լեզու ես խոսում, Վիտյա ջան, ու հոգիդ այսենց ամբողջ թափվում է Տիրոջ առաջ, ու Տերը գիտի ինչ լեզու ես խոսում է հրեշտակային լեզու դրա մասին ասում է, որովհետև լեզուներ խոսացողը մարդկանց հետ չի խոսում, այլ Աստծու հետ է խոսում, որովհետև ոչով չի լսում, բայց հոգով խորհուրդներ է խոսում, իսկ մարգարեացողը մարդկանց հետ է շինություն առնում եւ մխիթարություն է տալիս եւ սփոփություն է խոսում, լեզվով խոսողը իր անձն է շինում, իսկ մարգարեացողը եկեղեցին է շինում, ես կամենում եմ, որ դուք ամենքդ լեզուներ խոսեք, բայց մանավանդ նաեւ որ մարգարեանաք, Դուք գիտեք, որ քարոզը դա ինչ որտեղ նաև մարգարեություն է, այսինքն քարոզի ժամանակ կարա լինի խոսք, որ հովիվը մարգարեական մի բան ասի ու կպնի այս մարդուն։ Մեկ-մեկը ասում է, դու ինչ գիտեիր իմ կյանքը, որ իմ կյանքից ասում էիր։ Ով է եկել քեզ պատմել։ Այլ մարդ ոչ մեկ չի պատմել, հանգստացի Սուրբ Հոգին ինձ ասել է, այն ինչ որ ասել է, ես კი խաբարել չէ, որ հիմա դու չպատմես, ես չեմ էլի բանա։ Հասկանում ես։
Մարգարեանում է եկեղեցու համար, քարոզիչը, ասում է, հա, ուզում եմ, որ լեզու խոսած քո համար, բայց ուզում եմ նաև, որ մարգարեանաս, այսինքն դուրս գաս, քարոզանես, մարգարեանաս մյուսների համար, բայց դրա համար քիչ-քիչ պետք է սկսես, ստեղ պետք է խոսք տան խոսած, այսպես պետք է խոստան Աբրահամի, Արամի, Դավիթի պես, կամաց խոսած, որ հետո էլ մարգարեանաս, հետո էլ հասկանաս ոնց է դա լինում, Տիրոջ Սուրբ Հոգին լցվի քո վրա, ու դու քո բարեկամների մեջ խոսած, մարգարեանաս, այո, առանց ամաչելու, առանց թաքցնելու իրանց Տիրոջ խոսքը խոսած, որ փրկվեն, հա կարող է ծաղրեն քեզ, բան չասեցի, թո ծաղրեն։ Շատ-շատերին մխիթարության լեզվով խոսողը իր անձն է շինում, իսկ մարգարեացողը եկեղեցին է շինում։ Ես կամենում եմ, որ դուք ամենքդ էլ լեզուներ խոսեք, բայց մանավանդ որ մարգարեանաք, որովհետև ավելի մեծ է մարգարեացողը, քան թե լեզու խոսողը։ Միայն թե թարգմանեք էլ, որ եկեղեցում շինություն առնեն, բայց հիմա եղբայր, եթե ձեզ մոտ գամ եւ լեզուներով մենակ խոսեմ, ինչ օգուտ կտամ ձեզ։ Եթե չխոսեմ ձեզ հետ իմ հայտնությունով կամ գիտության խոսքով, կամ մարգարեության, կամ վարդապետությունով, տեսեք, կա լեզուներ, կա այս պարգևները, գիտության խոսք, մարգարեության խոսք, այս ամեն ինչ, այնպես որ այդ բոլոր պարգևները խնդրում եմ, մենք ստեղ ունենք Սուրբ Հոգու բաները, պտուղները, ես ուզում եմ, որ 9 հատ էլ մենք գրենք Սուրբ Հոգու պարգևներն են, 9 հատ պտուղը, 9 հատ էլ պարգևը, բայց որ վերցնես ինքը 9 չի, 23 հատ է կարծեմ, բայց 9 ավելի կոնկրետ է, այդ 9 պարգևները թող քո առաջ լինի, ոնց որ կարաս գաս կարդաս Սուրբ Հոգու պտուղնա սեր, քաղցրություն, ուրախություն, ու տեսնաս քո մեջ փոխվում է, կամաց եկեղեցի գալով ինչ է փոխվում, եթե կամաց եկեղեցի ես գալու քո մեջ սերը չի շատանում, համբերատարությունը չի շատանում, հավատը չի շատանում, ուրախությունը չի շատանում, քաղցրությունը չի, դառը եկե նստելը։ Ուրեմն մի բան այն չի, պետք է այս պարգևները գա, այտենց էլ պետք է պտուղները, պարգևները գա, Սուրբ Հոգու պարգևները ու պտուղները, այն էլ պետք է, էսի չի հերիքում ինձի։ Այս մարդու հետ, որ ես խոսամ, այս պարգևն է պետք, ուրիշ ձև չկա։ Պետք է գիտության խոսք ունենամ, ինչ խոսամ։ Իմաստնության խոսք ունենամ, որ իմաստուն ձևով խոսամ։ Իմաստության խոսքը գիտեք որն է, որ ես չգիտեմ ինչ ասեմ այդ պահին, բայց Աստված ասում է, այն ինչ որ պետք էր այդ պահին, ու դու հասկանում ես, դա ինձանից չասեցի, այդ Աստված ասեց, իմաստնության խոսքը։ Երևի այսքանով կվերջացնեմ, բայց մինչև վերջացնելս մի քանի անձնական վկայություն էլ կասեմ, որ ես տեսել եմ կոնկրետ Կորեայում տեսա 40 տրեստիասի ժամանակ 40 հոգի դուրս եկան, ասեցին, ովքեր չեն աղոթում լեզուներով, թող առաջ կան, ովքեր ուզում են աղոթեն, մկրտվեն լեզուներով, թող առաջ կան, 40 հոգի առաջ եկան, չէ, 40-ից ավել, կլներ 45, 46, ավել էր, 40-ից ավել ու ասեմ ձեզ, այդ բոլորի համար մենք աղոթեցինք ու Սուրբ Հոգու զորությունը իջավ բոլորիս վրա, մեր վրա, իրանց վրա, գիտեք ինչ կատարվեց, այդ 42-ից մենակ 2-ը չմկրտվեցին, այդ 40-ից ավել, մենակ բոլորը մկրտվեցին Սուրբ Հոգով, մնացած բոլորը Սուրբ Հոգով լեզուներ խոսացին։ Գիտեք ինչա, դա մի հրաշալի բան է։ Ես ուզում եմ պատմել իմ մկրտությունը, երբ որ մորքուրենցս տանն էի, տեսա, որ այս մարդիկ լեզուներ են խոսում, շատ հետաքրքիր է իրանց հետ, այդ ամեն ինչը շատ ուժեղ է կատարվում, ես էլ եմ ուզում, Տեր Աստված, եթե այդ ինչ լեզու է, ես էլ եմ ուզում այս ապրեմ այդ ներկայությունը։ Հիմա ես չգիտեմ ոնց պատմեմ, գինի ով է խմել, մի հատ ձև բարձրացնեմ, ովքեր գինի է խմել։ Այմարդ մի վախեցեք, ոչ մի բան չեն անել։ Այն որ խմես գլուխդ պտտում, այ մեկ։ Դե հիմա ես ձեզ ոնց ով որ չի խմել գինի, ոնց բացատրես այդ ինչա կատարում քեզ հետ։ Կարամ բացատրեմ։ Խմած մարդու, չեք տեսել խմած ոնց է։ Տեսել եք որ ասես գնում է, չեք տեսել։ Ինչի՞ է տեսնում, կարաք ասեք։ Երկիրը ոտերի տակից փախ ինքը ուղիղ է գնում է, երկիրն է էսան է գնում։
Լավ էր, չէ՞ լիակը։ Երկիրը փախնում է ոտերի տակ։ Այ բար ես ուղիղ գնում, ասում եմ սուր են գնում սաղդ, հա։ Ստեղ ասում է գործ կարակելոց երկրորդ գլխում ասում է իրանք հարբածի պես էին։ Ես որ տեսա այս լեզուներ խոսած որ ինձ թվաց սրանք գիժ են այ մարդ։ Ինչ է կատարում սրանց հետ, բայց լավ գիժ են, հա, դուրս գալիս են, հա, վատ գիժ չեն, ու մարդասպան չեն, բան լավ գիժեր էին, վերջը ու ես ու ստեղ էլ ասում եմ ոնց որ խմած լինեին։ Հիմա համեմատումը հարբածի հետ, եթե համեմատած չլներ, ես ձեզ չէի ասի։ Կոնկրետ ասում եմ հարբած եք ինչա, մարդիկ ասում են դուրս եկան, տեսան Պետրոսին, 12 աշակերտներին, ասին էս ինչա ձեզ հետ եղել։ Հարբած եք, խմած եք, օրվա կեսօրի ով է խմում, գնացեք իրիկուտը խմեք։ Ասին այ մարդ, մենք խմած չենք, մենք մկրտված ենք Սուրբ Հոգով։ Հիմա Սուրբ Հոգու մկրտությունը այդ էս բանը։ Ոնց քեզ բացատրեմ։ Եթե դու մկրտություն չունես, դու հարբած չես Սուրբ Հոգով։ Հարբի Սուրբ Հոգով, խմի Սուրբ Հոգուց։ Չեմ ասում, արի ստեղս ես պատերը բռնեմ անար, բայց արի լցվի Սուրբ Հոգով։ Թող քեզ համար երջանկություն լինի ամեն անգամ գալ, ով որ Սուրբ Հոգով աղոթում է, ես իրանց ասեմ, բոլորին ասեմ։ Ով որ աղոթում է փառաբանության, աղոթքի, ներկայության ժամանակ ինքը հարբում է Սուրբ Հոգով։ Ես դες բանում, ով որ չի զգացել է, չի էլ հասկանում։ Ես դες մի թեթև աղոթեցի իմ բառերով ու իմ հետ մի բան կատարվեց, ես սկսեցի եսի վետիշ լեզվով երգել։ Մինչև առավոտ ամբողջ գիշեր ես չքնեցի, ամբողջ ինձ թվաց ջերմությունս բարձրացել է։ Այ մոր քրասը կարող է լավ չէ, ես վատացամ լավ։ Չէ, ասում դու լավ ես արխայ, եկել եք դեց։ Մինչև առավոտ ես երգեցի տարբեր երգեր, տարբեր բառեր, ինչ-որ մի բառեր, այ մարդ էս ինչ եմ ասում, ես չեմ կարող ձեր նման աղոթել, դուք լավ եք աղոթում, ինչ-որ գեղեցիկ լեզուներ եք խոսում, ես չեմ կարող ձեր նման, ասում տենց է, առաջից հենց սենց է, դու չես հասկանում է, բայց հետո կգա ժամանակ դու կհասկանաս ոնց է, հետո ես աղոթեցի լեզուներով և նաև գիտության, հայտնության խոսքել, այդ մասին էլ եմ ուզում, Ուրեմն Արամի հետ էր, կարծեմ Արամներ, հա Արամներ, գալիս էինք բան, Ալավերդի, ճանապարհին մտանք ու հաց կերանք, Սևանի ճանապարհին կա մի հատ տես Գնթունի կա, ինչը չգիտեմ, տես մի հատ շատ սիրուն տեղ է, գնացինք այնտեղ հաց կերանք ու ես աղոթում էի, այսպես մի հատ աղոթք էի անում, ասում Տեր Աստված, խնդրում եմ ինձ գիտության պարգև տուր, խնդրում եմ ինչ-որ մի ձևով իմ հետ խոսա, ես ուզում եմ մարդկանց հետ շփվեմ, խոսամ, ասեմ այն ինչ-որ, ու ես գնում եմ քարոզելու, գնում եմ վրույր եղբայրենց մոտ քարոզելու, ու մեկ էլ Աստված ինձ ցույց տվեց մի հատ կնոջ, որ մեր սեղանն էր մաքրում, հա, դե ցույց տվեց մաքրեց այդ կնիկը գնաց, հետո դուրս եկանք, որ դուրս գանք, մի հատ էլ Աստված ինձ ցույց տվեց այդ կնոջը, որ այնտեղ պոլերն է մաքրում, ու մենք գնացինք, որ նստենք ավտոն, մեկ էլ ես եկա ջուր խմեմ այդ պուլպուլակից ու աշկերս բարձացրի տեսա այդ կնոջը, նորից, 3 անգամ տեսա այդ կնոջը։ Ու Սուրբ Հոգին ես ուզում եմ ուշադիր լսեք ու տեսնանք, թե ինչ կարա ձեզ հետ լինի։ Դրանից ավելի լավ բան կարա ձեզ հետ լինի, ավելի հետաքրքիր բաներ։ Ու Տերն ասեց, գնա իրան ասա, ես լսել եմ քո աղոթքը, դու չես մեռնի ու դու կապրես։ Մոտացա այդ կնոջը ասի, չգիտեմ ոնց ասեմ, չգիտեմ ոնց բացատրեմ, խնդրում եմ այս դռան մոտից մի քիչ այս կողմ արի, քեզ մի բանն եմ ասելը։ Դային ու ինձ, ով է այս մարդը։ Ասի լսի, ես հոգևոր հովիվ մարդ եմ։ Ու Տերը ինձ խոսք է ասել քո մասին։ Ու ես քեզ ուզում եմ ասեմ, Տերը լսել է քո աղոթքը, չէ վերջացե աղոթ բառը աչքերից պրոստը թափել։ Դու չես մեռնի ու դու կապրես։ Այդ ամեն ինչը տեսավ Արամ եղբայրը եւ մոր քրս։ Դռան մոտ կանգնա, ձեռերը բարձրացրեց։ Ասաց, ինձ ասել են, որ ես կմեռնեմ։ Ես չեմ հավատում։ Ու
ու այսօր դու եկար ասեցիր, որ ես կապրեմ։ Ես հավատում եմ, որ Տերը ինձ չի թողնի ու ես կապրեմ։ Ես հենց այնտեղ յուղովոցեցի իրան, աղոթեցի ու եկա։ Գիտես, այդպես դեպքեր շատ ա լինում։ Ես որ գնացի Բրազիլիա, ես տեսա Սուրբ Հոգու պարգևների, ես շատ եմ խոսում էլ եկեղեցում Սուրբ Հոգու պարգևների մասին։ Մանավանդ որ գնացի այնտեղ եկա, ուզում եմ որ մենք ունենանք այդ պարգևները օգտագործես ոչ միայն քո համար, քո գործի հաջողության, այլ իր եկեղեցու իր փրկության համար։ Հովիվներից մեկը պատմում մենք աղոթեցինք, պատկերացրեք, ես, Ահարոնը, Արամը, Դավիթը, Աբրահամ, մի 4-5 հոգով աղոթենք ու Տերը խոսք տա։ Տերը խոսք տվեց, ասեց. հիմա դուրս եկեք, ման եկեք, դեղին գույնի Volkswagen Żuk, փոքրիկ ավտո։ Գնացեք այդ ավտոն, գտեք այդ ավտոն, ասեք, որ քո կինը, որ հիվանդ է, առողջանալու է ու մենք աղոթելու ենք իր համար։ Ասում եմ մենք դուրս եկանք, պատկերացնես, աղոթքից հետո ասում եմ, այս ինչ ավտոն, այս ինչ գույնին, կարող է չէ գնան այդ գույնին մի հատ կին նստած լինի մեջը։ Գնացինք, ասում եմ, մի քանի կվարտալ ենք, ման են գալիս, մի քանի ժամ ման են գալիս, գնացինք, դեղին գույնի Żuk, մի հատ տղամարդ նստած, ահա սաղս ուրախացած, վազելով գնացել են, բացել են դուռը, ասում են քո կինը, որ հիվանդ է, Տերն ասում է, բժշկվելու, հա, նստեք ավտոն, նստացնում են ավտոն, ես ներկա եմ եղել այդ պատմության այդ որ պատմեցին, նստում են ավտոն, տանում են իրաց տուն, ասում եմ 6 ամիս է պարկած է, այս տունը տեսնում եք ինչ վիճակում է, ես պատրաստվում եմ թաղման, գնում են աղոթում են ու դուրս են գալիս, ասում է 3 օր, զանգում է կանչում են իրաց տուն, գնում են իրաց տուն, ասում է տեսանք այդ կինը տներն ավլել է, մաքրել է, մեզ համար հաց է սարքում, նստում ենք սեղանի մոտ, ասում եմ, դե լսեք, դուք եկել եք այս քաղաք եկեղեցի հիմնելու, ու ես կաթոլիկ եկեղեցու առաջնորդներից մեկն եմ, որը օրենք է ընդունել, արգել ենք ձեր եկեղեցին ստեղ։ Ու իմ կինը մահամերձ վիճակում դուք գալիս եք այս ամեն ինչը անում եք, աղոթում եք ու Աստված իմ տունը հրաշք է բերում ու ես ձեզ ասում եմ իմ տունը ձեզ է պատկանում, ես ձեզ եմ պատկանում, կինս ձեզ համար կծառայենք, բացում է իր տունը, իր տանը սկսում է տնային եկեղեցի, ասում է հիմա այս մարդը հենա այնտեղ նստած է, մեր ներկայությամբ մոտ 20 եկեղեցու հովիվ է։ Պատկերացրեք ինչ հրաշքներ կարա անի Աստված։ Ձեր բոլորի աչքի առաջ մեր եկեղեցում աղոթենք հենց հիմա, կբերես տեղ, թե հենց աղոթենք։ Դուք հիշում եք ասել, ռակից մեր եկեղեցում հենց բժշկվեց Լիլիթ քույրը, ովքեր որ տեսել են, լսել են, գիտեն, հարազատներս, հրաշագործության պարգևը մեր մեջ է, մեր կողքին է, ու մենք պետք է հավատքով աղոթենք, հավատանք, որ Տերը իր գործը, իր հրաշքը կանի։ Հենց որ այսքանով երևի կավարտեմ ու կաղոթենք մեր Աննա քրոջ համար։ Լավ չի զգում։ Դու էլ քո աղոթքների մեջ հիշի իրան եւ հիշի բոլոր նրանց, ովքեր հիվանդ են։